Որոշել ենք ամսի միջև 2-ը անենք։ Ապրիլի 2-ը։ Հա։ Որ մասերն եք ասֆալտապատելու։ Առաջին հանրապետության հրապարակը, հետո Երևան։ Ինչ հրահանգ կտան քաղաքապետարանից։ Քաղուց էլ որոշվել, որ այստեղ պիտի ասֆալտապատել։ Ոչ։ Երբ որոշեց։ 2 օր առաջ որոշվեց։ Սա քաղաքական չի, քաղաքական ծերույա։ Քաղաքը պիտի սարքվի, այս տարի շատ ցուրտ էր, շատ քանդվեց, հիմա շուտ պիտի շուտապուտ վերանորոգվի։ Նա մանավանդ կենտրոնը։ Եվ ընտրություն արի, ուղղաց հետևից մաքրում են։ Մի գործ պիտի անեն, թե չէ։ Շուտապում եք ընտրությունների հետ։ Հա, մենք։ Որ սիրուն են, մենք։ Դի չէ ստան, որ միատ գործ արել են։ Որ բեկալես ծայրամասերի մավերի լախտել է։ Որ պետքական անել է։ Դա ինչի չեն անում։ Հավալության հարցում։ Ասեք, ինչու են հրապարական դրել։ Կենտրոնական է, իրենց սա ո գնաց ծայրամասային փողոցները տեսնեմ, Շնգավիթում, Չարբախում, որ մարդիկ նույնիսկ ոտքով չեն կարող քայլել, չեմ ասում, որ մեքենայով հասանելի տեղեր չկա։ Նույնը ինչ որ ժամանակ պիտի արվեր, ուղղակի հարմարավետ որ հիմա անենք։ Որ ինչ լինի, այսինքն դա ինչ արդյունքի բանդեց։ Որ հիմիկվա իշխանությունները շատ լավ են աշխատում, ձմերը վերջացավ, առասկզբում պետք է բնստանել։ Եվ դա ձեր ընտրական կողմնորոշման դրակազմի։ Ոչ է, ես այնքան փոքր հնավոր բոլորովին։ Լավ չի ճանապարհը, դրա համար էլ ասֆալտում են։ Էնա որ մարդիկ ուզում են ցույց տան, որ գործ են անում, էտա հիմնական նպատակը դա է։ Մարդկանց շատ ուզում են էլի, որ իրանց դրեն։ Դուք շահագրգռվում եք։ Կոնկրետ այս ասֆալտապատումը որևէ կերպ կազդի ձեր ընտրության վրա։ Ոչ մի կերպ։ Քիչ մեծ զարմանում արդեն։ Դե եւի կենտրոնը սա է դրա համար։ Լավ կնի որ ընտրությունների հետ կապված դա չլիներ։ Ուղղակի իրանց պարտներ կատարեին։